Ինչ հարց էր ուզում լուծել Ադրբեջանի երրորդ բանակային կորպուսը Աղդաղը գրավելով։ Ըստ մեր զրուցակիցների, Աղդաղը գրավելուց հետո նրանք պիտի ձորով առաջանային Չոփուրլու։ Այսպիսով կփակեին Արցախը Հայաստանին կապող Վարդենիս Սոթք-Ստեփանակերտ գլխավոր ճանապարհը, որից հետո ամենայն հավանականությամբ հակառակորդը մի ուղղությամբ պիտի առաջանար դեպի Քարվաճառ քաղաք ու երկրորդ ուղղությամբ դեպի Մարտակերտի շրջանի Գետավան գյուղ։ Հաջորդ քայլը Լաչինի շրջանի գրավումն էր։ Արցախը Հայաստանին կապող Վարդենիս Սոթք-Ստեփանակերտ ճանապարհը շփման գծից անհամեմատ մոտ էր, քան Գորիս Լաչին-Ստեփանակերտ ճանապարհը։ Եթե Քելբաջարը իրանք կարող են կտրեն, նույն ժամանակ էլ այդ կապիտուլյացիան վեր 44 օր հետո ելել, ես դա տենց էլ համարում էի, իննական մի 7 օր հետո։ Քելբաջարը եթե կտրում է, էլ տակ են պենչ մնում, մի սոտա, էլ Լաչին մաչին ավելի հիշտ է Լաչինը կտրելը։